Լավ կլիներ, Սերժը հանդես գար, միավ ձիահի դեմ Արմենիկում բլև դեղամիջոցի հայտնագործության մասին դասախոսությամբ Փայլակուրուսյան։ Հրապարակախոս Փայլակուրուսյանն իր Facebook-յան էջում գրել է. Միտեղ կարդացի, որ Սերժ Արցախյան հակամարտության բանակցային գործընթաց թեմայով բաց դասախոսությամբ պետք է հանդես գա, որ ԶԼՄ-ների համար չի լինելու և չի էլ լուսաբանվելու։ Նախ նա թող հայերեն խոսել սովորի, որպեսի կարողանա ԶԼՄ-ներին հարցազրույց տալ, առավել ևս որպեսի լուսաբանվի նրա դասախոսությունը։ Լավ կլիներ, Սերժը հանդես գար միավ ձիահի դեմ Արմենիկում բլև դեղամիջոցի հայտնագործության մասին դասախոսությամբ, որը Հայաստանին պետք է 5 միլիարդ դոլարի շահույթ բերեր կամ լուսաբաներ, թե 1996 թվականի մինչև 2018 թվականը միայն նավթամթերքների շուկայից քանի միլիարդ դոլարի եկամուտ է ստացել և արդյոք դա 5 միլիարդը գերազանցել է թե ոչ, իսկ թե Սերժը ընդհանրապես ինչի մասին է բանակցել Ալիևի հետ, այդ մասին ոչ մեկին ոչինչ հայտնի չէ։ Մի անգամ այդ հարցով ակնարկեց Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը, որ ինքը բանակցությունների ժամանակ դուրս է եկել բանակցային սենյակից, քանի որ Սերժն ու Ալիևը իրար հետ թուրքերենով են խոսելիս եղել, այն էլ ջան ու ջիգյարով։ Կարծում եմ առաջիկա դասախոսությունը Սերժի հերթական նոր բլեֆների շարքից լինելու, առողջ եղեք, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Քնչականից հայտնում են քաղաքապետի կալանավորման մասին։ ՀՀ քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում քննվող քրեական գործով իրականացված մեծածավալ քնչական եւ դատավարական այլ գործողությունների արդյունքում պարզվել են Տավուշի մարզի Բերդ համայնքի գործող ղեկավարի կողմից չարաշահումներ կատարելու դեպքի էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ։ Քրեական գործի նախաքննության ընթացքում պարզվել է եւ հիմնավորվել, որ 2012 թվականի նոյեմբերից Տավուշի մարզի Բերդի քաղաքապետի, իսկ 2017 թվականի նոյեմբերին համայնքների խոշորացումից հետո Տավուշի մարզի Բերդ համայնքի ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձը հանդիսանալով կազմակերպչական, տնօրինչական եւ վարչատնտեսական գործառույթներ իրականացնող պաշտոնյա անձնական շահագրգռվածությունից եւ խմբակային շահերից ելնելով պաշտոնյական կեղծիք կատարելով պաշտոնյական դիրքն օգտագործել է ծառայության եւ համայնքի շահերին հակառակ, ինչի հետևանքով համայնքի իրավունքներին եւ օրինական շահերին պատճառել է էական վնաս։ Քննության պարզվել է, որ հիշալ համայնքի ղեկավարը 2010-12 թվականներն ընկար ժամանակահատվածում զբաղեցնելով Հայաստանի էլեկտրացանցերի Բերդի տարածաշրջանի ցանցի ղեկավարի պաշտոնը, տեղեկացված լինելով իր հետ խնամիական հարաբերությունների մեջ մտնող ՍՊ ընկերության փաստացի սեփականատիրոջ կողմից Բերդ համայնքում գտնվող Ջրմուխ Կոյուղի ՓԲ-ին պատկանող 3,3535 հեկտար մակերեսով հողատարածքի ձեռքբերման մտադրության մասին նշված ՍՊ ընկերության սեփականատիրոջ հետ նախապես ունեցած պայմանավորվածության համաձայն, ըստ որի վերանշված հողատարածքից որոշակի հատված փոխանցվել է վերջինիս որդուն, ապօրինի ինքնակամ կառուցել է 106,96 քառակուսի մետր արդյունաբերական մասնաշենք և 236,66 քառակուսի մետր պահեստ։ 2012 թվականի մարտին կայացված աճուրդում նույն ՍՊ ընկերությունը հաղթող է ճանաչվել և 2,338,340 ՀՀ դրամով ձեռք է բերել Ջրմուխ Կոյուղի ՓԲ-ին պատկանող հիշալ հողատարածքը, որը համայնքի ղեկավարի կողմից արդեն իսկ ծանրաբեռնված է եղել ապօրինի կառուցված շինություններով։ 2013 թվականի սեպտեմբերի 11-ին ՍՊ ընկերության կողմից կատարվել է հողամասի բաժանում և համայնքի ղեկավարի կողմից ապօրինի կառուցված արդյունաբերական մասնաշենքով և պահեստով ծանրաբեռնված 3,421 քառակուսի մետր մակերեսով հողամասը գրանցվել է որպես առանձին գույքային միավոր, սակայն սեփականության իրավունքի վկայականում ապօրինի կառույցների վերաբերյալ որևէ նշում չի կատարվել։ Այնուհետև համայնքի ղեկավարը իր կնոջ նշված ՍՊ ընկերության տնօրենի Բերդի համայնքապետարանի ղեկավարի տեղակալի և համայնքապետարանի աշխատակազմի գլխավոր մասնագետի հետ հանցավոր համաձայնությամբ և վերջիններս օժանդակությամբ փաստացի իրեն պատկանող իր կողմից ապօրինի կառուցված արդյունաբերական մասնաշենքը և պահեստը որպես ինքնակամ շինություն օրինական նացնելու համար նախատեսված 2,152,623 ՀՀ դրամ պետական վճարումից խուսափելու նպատակով կազմել է իրավաբանական նշանակություն ունեցող պաշտոնյական փաստաթուղթ հանդիսացող շինարարության թույլտվություն, որի համաձայն իբր ՍՊ ընկերությունը տրվել է նոր կառուցող արդյունաբերական մասնաշենքի աշխատանքների կատարման թույլտվություն և իր ստորագրությամբ հաստատվել ավարտված շինարարական օբյեկտը շահագործման ընդունող հանձնաժողովի անդամների կողմից կազմված գեղձակտը, որի հիման վրա իր կողմից 2010-12 թվականներին ապօրինի կառուցված արդյունաբերական մասնաշենքը և պահեստը 2015 թվականի հոկտեմբերի 14-ին վերոհիշալ ՍՊ ընկերության անվամ ստացել է պետական գրանցում, իսկ 2019 թվականի փետրվարի 15-ին ընկերության և համայնքի ղեկավարի որդու միջև կնքվել է անշարժ գույքի նվիրատվության պայմանագիր, համաձայն որի հիշալ ՍՊ ընկերությունը համայնքի ղեկավարի որդուն նվիրաբերել է Տավուշի մարզի Բերդ համայնքում գտնվող հողամասն իր շենքշինություններով, ինչի հետևանքով համայնքի իրավունքներին և օրինական շահերին պատճառվել է 2,152,600
423 ՀՀ դրամի էական վնաս, արժեզրկվել են համայնքային ծառայության սկզբունքներ ու նպատակները։ Բացի այդ, համայնքի ղեկավարը 2005 թվականի հոկտեմբերի 27-ից իր և կնոջ անվամբ գրանցված Բերդ քաղաքում հասարակական կառուցապատման նշանակության հողատարածքում առանց նախագծային փոփոխություններ կատարելու և առանց նոր շինթույլտվության ինքնակամ իրականացրել է 51 քառակուսի մետր մակերեսով ներքին և արտաքին չափերով շինության ծածկի կառուցում և որպես համայնքի ղեկավար անձնական շահագրգռվածությունից և խմբային շահերից ելնելով միջոցներ չի ձեռնարկել խախտումները վերացնելու, կասեցնելու համար և չի կիրառել ՀՀ վարչական իրավախախտումների օրենսգրքի համապատասխան հոդվածներով վարչական պատասխանատվության միջոց։ Իր նպատակն իրագործելու համար որպես համայնքի ղեկավար 2020 թվականի հունվարի 17-ին կայացրած որոշմամբ օրինականը ճանաչել իրեն և կնոջը ընդհանուր համատեղ սեփականության իրավունքով պատկանող հողամասում ինքնակամ իրականացված 51 քառակուսի մետր մակերեսով ներքին և արտաքին չափերով ինքնակամ կառուցված շինություն ծածկը, ինչպես նաև նույն որոշմամբ իրեն և կնոջը պարտավորեցրել է տեղական բյուջեն մուծել 112.200 ՀՀ դրամ գումար, արդյունքում համայնքի ղեկավարն իր պաշտոնյական դիրքն օգտագործել է ծառայության և Բերդ համայնքի շահերին հակառակ, այն ծառայեցրել է անձնական և խմբային շահերին, չեն կիրառվել օրենքով սահմանված պատասխանատվության միջոցներ, արժեզրկվել են համայնքային ծառայության սկզբունքներն ու նպատակները, ինչպես նաև համայնքի բյուջեն զրկվել է դրամական մուտքից, ինչի հետևանքով համայնքի շահերին պատճառվել է էական վնաս։ Բերդ համայնքի ղեկավարը ձերբակալվել և ներկայացվել է վարույթն իրականացնող մարմնին։ Ձերբերված բավարար ապացույցների համակցությամբ նրան մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով 3 դրվագ և 314-րդ հոդվածի առաջին մասով և միջնորդությունը ներկայացվել դատարան, վերջինիս նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ, ինչը բավարարվել է, քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ինչու Ալիևը հանկարծ հիշեց Մինսկի խումբը։ Ալիևը մամուլի ասուլիս է հրավիրել, որտեղ մի շարք հայտարարություններ է արել, որոնք վկայում են Բաքվի հանցախմբի պարագլխի ապագայի վերաբերյալ ակնհայտ անվստահության մասին։ Արևմուտքը չի ընդունել Ռուսաստանի վերջնագիրը ազդեցության ոլորտների վերաբերյալ և պնդում է երկրների ինքնիշխանության վրա, հիմնված կարգի պահպանման վրա։ Ռուսաստանը խոշոր իմիջային պարտություն կրեց Ղազախստանում այն բանից հետո, երբ Տոկաևը նշանակեց ռուսաֆոբ տեղեկատվության նախարար և պահանջեց շտաբ դուրս բերել ՀԱՊԿ զորքերը։ Ալիևն ասուլիս էր հրավիրել Ֆրանսիային և ԱՄՆ-ին Հայաստանին աջակցելու մեջ մեղադրելու ԵՀԿ Մինսկի խմբի շրջանակներում գործընթացի վերսկսումը թույլ չտալու և ռուս-թուրքական միությանը հավատարմության երդում տալու համար։ Պատերազմի ժամանակ Ֆրանսիան, չնայած իր միջնորդի կարգավիճակին, որը պարտավորեցնում էր չեզոք մնալ, միանշանակ կանգնած էր Հայաստանի կողքին, ասել է Ալիևը։ Պատերազմի ավարտից հետո ԱՄՆ-ն բացեի բաց կանգնեց Հայաստանի կողքին, ասել է նա։ Նախ Հայաստանը հրավիրված էր այսպես կոչված ժողովրդավարության գագաթնաժողովին, բայց Ադրբեջանը հրավիրված չէր, այսինքն սա բացահայտ խտրականության դրսևորում է։ Երկրորդ փաստն այն է, որ վերջերս Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարին հրավիրել էին Վաշինգտոն, որտեղ նա հանդիպումներ է անցկացրել, իսկ Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարին չեն հրավիրել, ասել է Ալիևը։ Ինչ վերաբերում է Եվրամիությանը, մենք շատ զարմացանք, որ մեծ ավերացություններից տուժած Ադրբեջանին տրամադրվում է 140 միլիոն եվրոյի ֆինանսական փաթեթ, իսկ Հայաստանին 2.6 միլիարդ եվրո, ասել է Ալիևը։ Ես տեղեկություն չունեմ, թե ինչով է զբաղվում ԵԱՀԿ Մինսկի խումբը, կարծում եմ, որ հիմա պատրաստվում են հոբելյանական միջոցառումներին։ Ինչպես գիտեք, Մինսկի խումբը ստեղծվել է 1992 թվականին և այս տարի լրանում է 30 տարին, հեգնել է Ալիևը։ Նա հայտարարել է, որ համանախագահները այլևս չպետք է զբաղվեն Լեռնային Ղարաբաղի հակամարտությամբ, քանի որ խնդիրն արդեն լուծված է, և ավելացրել է, որ Բաքուն կկանխի Ղարաբաղյան խնդրով զբաղվելու ԵԱՀԿ Մինսկի խմբի փորձերը։ Հիշեցնենք, որ ԵԱՀԿ գործող նախագահն ու ԱՄՆ պետքարտուղարի տեղակալը Հայաստանի արտգործնախարարի հետ զրույցում նշել էին, որ Արցախի հակամարտության կարգավորման միակ մանդատն ունի ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Այս մասին հայտարարվել է շփման գծում իրավիճակի սրման ֆոնին։ Այս համատեքստում Ալիևի հայտարարությունները միջազգային հանրության առջև պատասխանատվությունից խուսափելու փորձ են թվում, տեղավորվելով Կրեմլի հակաարևմտյան ուղեծրում, որը նույնպես դեմ է Մինսկի խմբի շրջանակում Արցախի խնդրի քաղաքական քննարկմանը։ Ալիևը, դժգոհելով Վաշինգտոնից և Փարիզից, ասել է, որ այս տարի Ռուսաստանի հետ հարաբերություններն էլ ավելի են սերտացել և ռուս խաղաղապահները սկզբունքորեն լավ են կատարում իրենց աշխատանքը։